Պրոբլեմը ոչ թե միայն ռազմական ուժերի փոխակերպման մասին է։ Եթե դու սկսում ես ման ռազմական ուժերի փոխակերպման, դա պարտադրում է եւ որ դու հասկանաս որ դու ոչ թե միայն ռազմական ուժերի փոխակերպման պիտի սահմանափակվես, դու պարտավոր ես մտածել ռազմական անվտանգության համակարգի փոխակերպման մասին։ Դու հնարավորություն չունես միայն ռազմական ուժերը փոխես եւ պահես այն պաշտպանության համակարգը, որի ներքո մենք չկարողացանք պաշտպանել Արցախը, պահենք Արցախը։ Հաջորդ քայլը, երբ փորձում ես մտածել պաշտպանության անվտանգության համակարգի մեջ, դու հասկանում ես, որ խնդիրը չես կարող լուծել, եթե չես մեծացնում նորից մասշտաբը եւ չես խորհրդում պաշտպանության եւ անվտանգության համակարգի մասին։ Միայն ռազմական ոլորտը փոխել դու այդ հնարավորությունը եւ ճոխությունը չունես։ Դու պարտավոր ես դնես ոնց ես լուծում անվտանգության ոլորտը ընդհանրապես փոխակերպման մասին։ Ոնց ես փոխում ռազմական ուժերը, ոնց ես փոխում ազգային անվտանգության ծառայությունը, ոնց ես փոխում ներքին գործերի նախարարությունը եւ ոլորտը եւ այլ, դու պարտավոր ես մտածել անվտանգության ոլորտի փոխակերպման մասին։ Եվ այստեղ սկսում է հաջորդ խնդրը եւ հաջորդ մակարդակը, հաջորդ մասշտաբի մեծացման անհրաժեշտությունը։ Եվ դու հասկանում ես, որ քո անվտանգության սպառնալիքները լինելով գոյատևական իր բնույթով եւ Երբ դու պարտավոր ես մտածել ոչ թե լոկալ իզոլացված փոքր պետությունների պատերազմի մասին, բայց քո պատերազմները տարածաշրջանային էին բնույթով, այդ հիմնական խնդիրն է, որը մենք 2020-23 թվականին տեսել ենք, որտեղ Հայաստանը պատրաստվում է լոկալ պատերազմի Ադրբեջանի դեմ, բայց մտել է տարածաշրջանային պատերազմ, որտեղ ինքը ստիպված էր պատերազմել ռուս-թուրքական դաշինքի դեմ, որին միացել է Իսրայելը, միացել են ջիհադիստները, միացել է Պակիստանը։ Մենք պատրաստում ենք փոքր պատերազմի մենամարտության, բայց մտել եք տարածաշրջանային պատերազմի մեջ։ Երբ դու հասկանում ես, որ քո թևական եւ ավելի շուտ դաշը գոյաբանական սպառնալիքները պարտադրում են այդպես նայել քո մարտահրավերներին, դու հասկանում ես, որ դու պիտի մտածես համապարփակ պաշտպանության եւ անվտանգության մասին։ Այդ խնդիրները դու չես կարող լուծել միայն անվտանգության ոլորտում մնալով։ Նման խնդիրները, երբ դու որպես ոչ մեծ պետություն պարտավոր ես մտնես չեզոքացնել ուժային կենտրոնները, կարող ես լուծել միայն համապարփակ մոտեցման ֆիլոսոֆիայի մեջ։ Այն ֆիլոսոֆիայի մեջ, որը ազգերի, պետություններին տալիս են հնարավորություն կառուցել այնպիսի պաշտպանության եւ անվտանգության համակարգ, որը հնարավորություն է տալիս չեզոքացնել ուժային կենտրոնների, համեմատաբար ավելի մեծ մասշտաբով եւ հզորությամբ ուժային կենտրոնների։ Եվ այստեղ դու կանգնում ես ուրիշ մակարդակի վրա։ Դու պիտի ոչ թե միայն անվտանգության ոլորտը փոխակերպման մտածես, բայց ողջ պետության համակարգի փոխակերպման մասին, ավելինս համապարփակ պաշտպանության եւ անվտանգության ոլորտը պարտադրում է եւ ստիպում է, որ դու գնաս փոփոխական ոչ թե միայն պետության, բայց նաեւ հասարակության եւ իշխանության։ Դրա համար դու որպես ազգ, եթե ուզում ես շարունակես զարգանալ 21 դարում, կանգնած ես մի քանի փոխակերպման անհրաժեշտության մասին։ Դու պարտավոր ես փոխակերպես որպես ազգ, որտեղ դու որպես ազգ ավելի մեծ ես, քան թե Հայաստանի Հանրապետությունը, դու որպես ազգ գլոբալ երևույթ ես եւ քո ազգի 80%-ը քո պետության սահմաններից դուրս են։ Դրա համար տեսեք ինչքան ահռելի դժվար խնդիր է դառնում։ Դու պիտի մտածես, դու պարտավոր ես անցկացնել ռազմական ուժերի փոխակերպում։ Դա պարտադրում է քեզ կազմակերպել քո պաշտպանության համակարգի փոխակերպում, որը մտնում է եւ մաս է կանգնում տարե անվտանգության եւ պաշտպանության համակարգի մաս, որը նորից մտնում է քո պետական պետության փոխակերպման անհրաժեշտության մեջ եւ դա մտնում է քո հասարակության, հայկական հասարակության փոխակերպման իր պետության հետ, իշխանությունների հետ, որը ի վերջո մտնում է քո ազգի փոխակերպման մեջ, որտեղ դու որպես ազգ քո սփյուռքը, քո մնացած բոլոր ազգային կառույցները, հաստատությունները պիտի նույնիսկ նրանք էլ մտածեն ոնց իրան փոխակերպում, որ կարողանան Հայաստանին պաշտպանել։ Եվ դու չես կարող տարանջատես այդ փոխակերպումները, Տիգրան։ Դու պիտի ունենաս այնպիսի արդեն ազգային վերնախավ,
որը կարողանա ընկալի խնդրը այդպես իրան ամբողջականության մեջ եւ այդ ամբողջականության մեջ ընկալելով ձևավորի խնդրի լուծման ճանապարհը, որտեղ հասկանալի է դու նման ահռելի մեծ խնդիր մի օրում, մի տարում, 5 տարում չես լուծելու, դա պարտավորում է քեզ ունենալ ձևավորել այնպիսի ազգային վերնախավ, որ ընդունակ կլինի, այնքան ամբիցիոզ կլինի, որ կկարողանա Հայաստանի հայ ազգի զարգացումը, հայ ազգի ճանապարհի շարունակությունը տեսնի այս փոխակերպման մեջ, ձևավորի այդ փոխակերպումը եւ հետո ոչ ավելի դժվար, բայց նույնիսկ դժվար խնդիր սկսել ներդրել այդ իմաստությունը եւ այդման դժվար process-ները դու կարող ես անել միայն ու միայն եթե դու հասնում ես հայ ազգի հետ համաձայնության, որ դա սկսում ես անել, դու պիտի ունենաս հայ ազգի մանդատը, որ դու այս ճանապարհով ես գնում, դու չես կարող այդ հարցը սահմանափակես միայն Հայաստանի հասարակությունով, որը ապրում է Հայաստանի Հանրապետության ներքո, դու այդ խնդիրը պիտի դնես եւ լուծես ազգային մակարդակի վրա, արդյոք մենք որպես ազգ պատրաստ ենք նման խնդրի ձևավորման, այդ պատասխանը պիտի տանք, որտեղ իմ խորի համոզմանքն է, որ եթե մենք այդպես չենք դնում խնդիրը, մենք նորից պարտվելու ենք, որտեղ 21 դարում դու արդեն այդ ճոխությունը լոկալ փոքր խնդիրների դրվածքի եւ փոքր լուծումների պատասխանը ձևավորվելու այդ լուծումները այդ ժամանակը չունենք, մենք այդ ժամանակ արդեն սպառնել ենք։ Առաջինը ես միշտ խոսել եմ ոչ թե միայն ռուս, ոչ թե միայն Թուրքիայի եւ Ադրբեջանի ալյանսի տանդեմի մեջ, բայց միշտ նշում է, որ ցավոք սրտի նորից մեկ իրավունք չունենք բարձրացնել վիճակը, այստեղ կա նաև Ռուսաստանի դերակատարը, որտեղ գործոնը, որտեղ ես միշտ ասում եմ, որ պետք է խոսել ռուս-թուրքական դաշինքի մասին, որի միանում է Իսրայելի շահերը, Իրանի շահերը եւ այլ։ Դու հնարավորություն չունես բարձրացնել վիճակը ցավոք սրտի։ Եվ այս վերջի ժամանակները մենք հստակ տեսնում ենք, որ Ադրբեջանը իրոք ոչ մի մտադիր չունի դեպի այսպես կոչված խաղաղության ուղղության, Ադրբեջանը մնացել է Թուրքիայի հետ, Ռուսաստանի հետ, իրանք մնում են ռազմական տրամաբանության մեջ, եւ Ռուսաստանը, եւ Թուրքիան, եւ Իսրայելը լուծում են իրանց քաղաքական խնդիրները ուժային գործոններով, ռազմական գործողությունների միջոցով։ Աշխարհում ոչ մեկը չի պատրաստվում խաղաղության, աշխարհում բոլորը պատրաստվում են պատերազմի կամ մասնակցում են պատերազմի մեջ։ Այդ վիճակում խոսել խաղաղության մասին դա նշանակում է թիրոմացության մեջ մտնել հայկական հասարակությունը եւ ազգը, որտեղ Հայաստանը չի գտնում խաղաղության մեջ։ Այսօր իշխող վերնախավը փորձում է ինձ համոզել, որ ես խաղաղության մեջ եմ, եւ հրադադարը Եվ չկա լայնածավալ ռազմական գործողություններ ավանդական ռազմական տիրույթում, կրակոցներ չկա, բայց մենք բոլորը գիտենք, որ հիբրիդային պատերազմը, հիբրիդային ռազմական մեթոդները շարունակվում է, Հայաստանը շարունակում է գտնել պատերազմի մեջ։ Եվ շատ տարօրինակ է եւ վտանգավոր է, երբ քո իշխանությունները փորձում են համոզել քեզ, որ դու խաղաղության մեջ ես եւ դեմոբիլիզացնել հասարակությանը, որտեղ մարդը ուզում է լսել խաղաղության մեջ։ Մարդը, որ անցնել այսպես աղետալի հետևանքներով պատերազմ, որ ի վերջո հոգեբանական ուզում ասել դե լավ վերջացել է, հիմա սկսել է խաղաղություն, եւ դու օգտագործում ես քո հասարակության, քո ազգի հոգնությունը պարտությունից հետո եւ ներշնչում ես, որ դու խաղաղության մեջ ես, դա շատ վտանգավոր եւ հանցագործային մոտեցում է։ Երևի կասեմ, ես վերջի ժամանակները կասենք լսում եմ արևմտյան խորքային փորձագետներին, ասենք վերջին լսել եմ մի 6-ի նախկին ղեկավարին, որը շատ դժգոհ ասում էր տենց, որ այո մենք հասկանում ենք, որ Եվրոպա մտնում է պատերազմի մեջ, պիտի պատրաստվի պատերազմի Ռուսաստանի դեմ, բայց մեր հասարակությունները պատրաստ չեն պատերազմի։ Ես պիտի մտածեմ, ոնց եմ համոզում Մեծ Բրիտանիայի հասարակության, որ ինքը նորից պիտի հագնի ռազմազգեստ, որ ինքը նորից պիտի պատրաստվի պատերազմի։ Եվ դժգոհ ասում է, որ խոսում է փորձագետի հետ Իտալիայի, երբ ինքը ասել է, արդյոք քո տղան պատրաստ է
կանային հետ պատրաստ է մտնել պատերազմի մեջ, այն կինը վիրավորվել է, ինչու իմ տղաս պիտի մտնի պատերազմի մեջ։ Իտալիան պատերազմ չկա, ես ինչու իմ տղայիս պիտի ուղարկեմ պատերազմ։ Եվրոպայում պրոբլեմա ոնց հասարակությանը համոզես, որ դու պատերազմի մեջ ես, իսկ դու ունես հասարակություն, որը բնազդով զգում է, որ ինքը պատերազմի մեջ է, բայց քո իշխանությունը ոչ թե լուծում է պրոբլեմ ոնց պատրաստի իր հասարակությանը շարունակող պատերազմի, բայց ներշնչում է, որ դու պատերազմը վերջացել է, դու պիտի սովորես խաղաղության ժամանակներում ապրել։ Դա տարօրինակ եւ նորից եմ կրկնում հանցագործային է, որտեղ միջավայրում քո անմիջապես միջավայրում ոչ մեկը չի խոսում քեզ այդ խաղաղության միջին, ոչ մեկը չի պատրաստում խաղաղության, բոլորը պատրաստվում են պատերազմի, եւ Իրանը, եւ Թուրքիան, եւ Ռուսաստանը պատերազմի մեջ է, Ադրբեջանը պատերազմի մեջ է, իսկ դու ներշնչում ես քո հասարակությանը, հայությանը, որ պատերազմը վերջացել է, մենք իրավունք ունենք տաշտուշով զբաղվենք եւ զվարճանանք եւ պատրաստվենք լավ նոր ժամանակներին, որտեղ խաղաղություն է։ Չի կարելի այդպես մոտենալ իմ կարծիքով Տիգրան։ Եվ առաջին ի վերջո իմ ազգը զգում էր բնազդով, որ պատերազմը չի վերջացել։ Եվ այս վիճակում մենք որպես հասարակության մաս, որպես փորձագետներ, պիտի օգնենք մեր հասարակությանը իմ ազգին չկորցնել զգոնությունը, չհավատալ սեփական իշխանություններին, որը ուծում են զուտ էգոիստիկ եւ փոքր խնդիր պահպանել իշխանությունը եւ դրա համար գնում են այն ճանապարհներով եւ փորձում են մշակել այնպիսի խոսույթներ, նարատիվներ, որը ուղղակի խփում են քո անվտանգությանը։ Դա անընդունելի է իմ կարծիքով։